Ժողովուրդ ջան, մի քիչ սպասենք, թող հավաքվեն մեր ընկերները ու սկսենք, հա։ Խնդրում եմ համբերություն ունեցեք մի քիչ, մինչև այդ ստուգենք ձայնս լսվում է թե ոչ ու նայենք։ Լսվում է ձայնս։ Գոհար ձայնս լսվում է։ Գայանե ջան, լսվում է ձայնս։ Եթե լսում եք, խնդրում եմ արձագանքեք, հա։ Շատ բարի։ Էդ ջան, շնորհակալ եմ, որ լսվում է ձայնը։ Հիմա երևի թե կսկսենք։ Բարև ձեզ։ Ուրեմն ես չէի մտնի եթեր, ես այսօր Նոյան տապանում հարցազրույցի էին հրավիրել ինձ եւ ինձ կոմենտարյաների տակ գրեցին, որ իմ հասցեին ինչ որ բան են խոսել եւ չկարողացա չնայել ես այդ պահը ու հիմա ուզում եմ անդրադառնամ այն հարցազրույցին, որը Մագդան է արել, ես ցույց տամ, կճանաչեք երևի իրան, խնդրեմ։ Նա մեղադրել է ինձ մի հատ հարցում, բարև Ժիրայր ջան, մի հատ հարցում մեղադրել է ինձ, որ ինչի համար եմ ես 21 թվականին մինապատ դաշտերի ուրեմն քարտեզները տվել եւ իր ասելով ես տվել եմ Աղդամի ուրեմն մինապատած դաշտերի քարտեզները եւ թուրքերը այդտեղով մտել են Ղարաբաղ։ Չգիտեմ այդ ինֆորմացիան ով է տվել իրեն։ Այո, 21 թվականին ես Նոյան տապանով ելույթ ունեցա եւ այդ ժամանակ Ալիևը դիմել էր վարչապետին եւ պահանջել էր մինապատ դաշտերի քարտեզները։ Եվ ես իմ ելույթի մեջ ասացի հետեւյալը, որ ինչքան էլ տաք քարտեզներ, այն տարածքները, որտեղ ես եմ մինապատել, դուք չեք կարա միներ այդտեղից հանեք, ականները հանեք, եկեք հայերեն խոսեմ լավ։ Եվ որովհետև այդ քարտեզները միայն ինձ մոտ են, մոտ 17000 ական, որ մենք դրել էինք 92 թվականին այդ տարածքում, եւ այդ հաղորդումը պատճառ եղավ, որ ինձ էլ Ալիևը միջազգային ռոզիսկ տվեց, առ մինչև հիմա ու ես պահանջեցի այդ ժամանակ Ալիևից, ասացի, եթե դու քարտեզներն ուզում ես, ես կտամ քեզ այդ քարտեզները, սակայն մի պայմանով, որ վերադարձնես մեր գերիներին։ Եվ մեր անվտանգության աշխատակիցները այս հաղորդումից հետո եկան ինձ տեսան, ես նույն պայմանը դրեցի նորից, կապնվեցին խաղաղապահ զորքերի հրամանատարի հետ, որոնք գտնվում էին
Արցախում իմ պահանջը ներկայացրեցին, նրանք համաձայնվեցին, որ 15 գերուհետ կփոխանակեն, եթե ես այդ քարտեզները տամ։ Հիմա մեր այս տիկին Մագդան, իհարկե տեսնում եմ շատ է ինքը ելույթներ ունենում եւ իր վերնագիրը որ կա, նայեք, ուրեմն Кто такой Արտակ Սարգսյան, շատ կներեք ինքն է գրել էսի, Բոզարյանը, Վարդան Հակոբյան, Պոստանջյան, Զարուհի Պոստանջյանի հետ է, Սեֆիլյանին է կպել ընդեղ, կպնում է Սոսեին, Նարե Սոսեին, հետո վերջում, ամենավերջում խոսում է իմ մասին և մեղադրում ու դատապարտում է ինձ նրա համար, որ ես Աղդամի ականապատման քարտեզները տվել եմ, բարև ձեզ տիկին Հասմիկ ջան, Աղդամի ականապատման քարտեզները տվել եմ Ալիևին, բացել են նրանք այդ ճանապարհը և այդտեղով գրուզավիկներով սնունդ են մտցրել, թույն են մտցրել, չգիտեմ ինչ են մտցրել Հայաստան։ Ուրեմն տիկին Մագդա, դուք բավականին տարիք ունեցող կին եք, վիրավորական խոսքեր եք ասել իմ հասցեին, իբրև նույնիսկ ես կռվող չեմ, չգիտեմ ինչ այդպիսի բաներ, դա ձեր պահն է, ձեր իրավունքն է, հարգում եմ ես ձեր տարիքը, այն ինչ որ ձեր շուրթերից դուրս է գալիս, ես ինձ թույլ չեմ տա նման ձևով խոսեմ ձեր մասին, որպես հայ կնոջ, հայ մոր, ես իմ հարգանքը կպահեմ ձեր հանդեպ, սակայն ուզում եմ մի բան իմանաք, որ այն մարդիկ, ովքեր ձեզ տեղյակ են պահել, թե ես Աղդամի քարտեզներն եմ տվել, դրանով ձեզ մեծ թյուրիմացության մեջ են գցել։ Ես ականապատումը անցկացրել եմ 92 թվականի ամռանը Քյալվաջարում և այդ մասին խոսակցությունը բարձրացավ այն ժամանակ, երբ որ իրենց ժուրնալիստները պայթեցին այո մեր դրած ականների վրա, ու ես էլ ասի դեռ շատ եք պայթելու, հիմա էլ եմ ասում, որ շատ կպայթեք, որովհետև մինչև հիմա այդ տարածքում իրանք պայթում են, զոհեր են տալիս իրանք։ Եվ ես համաձայնության գալով, որ 15 գերի, ուրեմն իրանք կբաց կթողնեն, ես մի որոշ մաս քարտեզներից հանձնեցի, տարանտվեցին իրանց ու մեր տղաները եկան։ Բայց դուք որ խոսում եք և ի ուրախություն մեզ բոլորիս կարամ մի բան էլ ասեմ, որ իրանցից մեկն էլ եղել է հենց իմ անմիջապես հարևանը, մեկ տուն են կողմ ինձանից ապրում, որը իր մոր մինուճար զավակն էր և այսօր եկե հասել է իր մայրիկին։ Այն ուրախությունը, որ ես տենում եմ այս օջախում կա, ես պատկերացնում եմ, թե ինչ ուրախություն կա այն 14 գերիների օջախներում, որը այո պատճառ եմ եղել ես և բերել եմ այդ օջախներին այդ ուրախությունը։ Առաջին անգամ եմ ես հայտարարում, որ ես եմ եղել պատճառը, որ այդ գերիները, այդ 15 հոգին, որոնց մասին դուք այդպես հեգնանքով եք խոսում, եկե հասել են իրանց ընտանիքներին։ Սա ի գիտություն ձեզ և բոլոր նրանց, ովքեր որ նմանատիպ ոչ ճիշտ տեղեկություններ են տվել գերիների վերադարձի համար քարտեզները տալու համար։ Եվ երկրորդը, դուք ասում եք, ինչի համար եմ ես ելույթ ունեցել և միացել Կարեն Արայանին, 1 թե 2 տարի առաջ
երբ որ ինքը պահանջում էր պայքարել անարտարությունների դեմ, ես ելույթ ունեցա, այո, եւ ասացի, որ լույսի բանակը այն կազմակերպությունն է, որը հայեցի ձևով է մտածում մեր ազգի համար ու ես կողմ եմ այդ ամեն ինչին, դուք ներկայացնում եք այդ ամբողջը Ղումաշյանը ասեց, ելնում ես զորք եմ հավաքելու, գնալու եմ Փաշինյանի դեմ, Ղումաշյանը կյանքում զորք չի հավաքի իր երկրի ներսում, որպեսզի ինչ-որ բաների մասնակցի, դա երկրորդ իգիտությունը ձեզ։ Եվ թե ես ինչ եմ արել իմ կյանքում, այս մասին գիտեն արցախցիները, այս մասին գիտեն մեր սահմանամետ շրջանի բնակիչները, այդ մասին գիտեն իմ մարտական ընկերները, եւ դուք չէ, որ պետքա, չգիտեմ, ոնց ասեմ ձեզ, էլի, պետական, թե չգիտեմ ինչ քարոզություն տանելու մեջ, բոլոր նրանք, ովքեր որ ցանկանում են ինչ-որ մի բան անեն, վիրավորեք իրանց կամ չգիտեմ ինչ բառերով ներկայացնեք իրանց մեր հարությանը։ Տեսնում եմ ձեր ելույթի ժամանակ ձեր կատուն իրան խելոք չի պահում, լավ կլինի զբաղվեք ձեր կատվի ուրեմն դաստիարակությամբ, որովհետև այդ տարիքում, այո, կատվի հետ, ասենք, մի քիչ զբաղվելով մարդու ներվերն էլ է հանգստանում, նստեք ձեր համար, զբաղվեք ձեր գործերով։ Ձեզ ընդամենը այսքան բան կասեմ, իսկ թե ինչի համար է իմ փորը մեծացել, դա նրա համար է, որ դուք իմանաք մի բան, որ իմ վերքերն այնքան շատ են իմ վրա, որ գուցեև այդ փորը չլներել ընդհանրապես, դա ուտելուց չի շատ, որ այդպեսի բան կա։ Սա էլ երրորդ պահը, որ ես ուզում եմ անդրադառնամ ձեզ։ Չեմ ուզում շատ իջնեմ այդ ամենին, նորից եմ ասում, հարգում եմ ձեր սպիտակ մազերը, հարգում եմ, որ դուք ցավում եք, երևում է, որ ցավում եք մեր երկրի համար, սակայն այս ամեն ինչի մեջ, խնդրում եմ, մի քիչ ուշադիր եղեք, թե ում մասին ինչ եք խոսում։ Ձեր ներկայացրած մարդիկ, ես կարդում եմ անունները, Արտակ Սարգսյան, վերնագիր եմ կարդում, դու Արյանաններին, սակայն գրված է Բոզ Արյանան, Վարդան Ակոբյան, Պոստանջյան, Սեֆիլյան, Ղումաշյան, ինչ եք ուզում դուք դրանով ասած լինեիք։ Եվ երբ որ կարդում եմ ձեր խոսակցության տակ դրված կոմենտարիաները, ես ցավ եմ ապրում, որ այդպեսի, ասենք, հավատացողներ կան ձեզ, իհարկե կան մարդիկ, որոնք գրել են, որ абսուրդ բաներ եք խոսում, բայց ամենայն դեպս լավ եղեք, առողջ եղեք եւ չէի ուզենա, որպեսի ես ավելի շատ խոսայի այս մասին, որովհետեւ իմ մակարդակը ես չեմ ուզում տիկին Մագդա, չեմ ուզում իմ մակարդակը իջացնեմ, բայց ես նորից հիմա ցույց կտամ մեր հանրությանը ձեր դեմքը, թող տեսնեն, եթե ճանաչում են ձեզ, թող գրեն ձեզ, դուք իրանց գրեք ու այս հարցով երևում է թե չէ դեմքը, ժողովուրդ, նայեք մի հատ, տիկին Մագդայի, ես նայեմ ստուգ եմ էլի, հիմա երևում է, ես ինչա, մի վարկյան, պետքա որ անդրադարձնում է, հա, բանը, չի երևում, այ այսպես կերևա արդեն, հա երևի, տիկին Մագդան, այ, ահա, սա տիկին Մագդայի դեմքն է, իր նկարն է,
երևի թե իմացաք ում մասին է խոսակցությունը, եւ խնդրած կլինեմ, որպեսզի ովքեր ճանաչում են իրան, կապնվեք հետը, ասեք իրան առողջություն եւ այսպեսի բաներ այլևս թող չանի։ Հիմնականում այսքանը, որ ուզում եմ ասեմ։ Առջևում ընտրություններ են տիկին Մագդա եւ ես ձեզ կոչ եմ անում, եթե դուք Հայաստանում եք ապրում, գնացեք ընտրության, ընտրեք ձեր ուզած թեկնածուին, ումը որ կցանկանաք, բայց մի վիրավորեք բոլոր նրանց, ովքեր որ ձեր կարծիքին չեք, ես էլ ասենք ունեմ իմ թեկնածուն, ես կգնամ կընտրեմ իրան եւ երբեք ասենք չեմ նեղանա նրանցից, ովքեր չեն ընտրում իմ թեկնածուին, ումը որ ես ցանկանում եմ։ Սա է իսկական մտածելակերպը հայի, որ պետք է լինի, նույնիսկ այս հարցի մեջ չի կարելի, որովհետև հենց սա բերեց են ամեն ինչին, որ այսօր մենք բաժանվել ենք ռուսամետ, եվրոպամետ, ամերիկամետ ենք դարձել, ամեն մեկը իր գաղափարի հետ մտածում է, թե ով որ կողմի վրա գնա, ինչ անի, բայց ես ասել եմ մի բան, որ մեր համար ամենակարևորը, թող ամեն մեկը մտածի, որ ամենակարևորը մեր երկրի անվտանգությունն է, տնտեսության զարգացումն է, եւ որովհետեւ առանց տնտեսության մենք անվտանգություն չենք ունենա, առանց աշխատանքի, ոնց որ ասած, չենք ունենա, կրթությունն է, դպրոցն է, մենք պետք է մտածենք ձայն տանք այն թեկնածուին, ովքեր որ շատ են մտածել մեր ավելի շատ ներկայացնում են մեր կրթությունը, մեր մշակույթը, մեր պատմությունը, որովհետև առանց դրա եւ հատկապես առանց մեր պատմության մենք ոչ մի ձևի, ոչ մի տեսակ երկիր չենք ունենա, մոռանանք մեր պատմությունը նշանակում է ջնջենք մեզ այս երկրի երեսից։ Ես այսպես եմ մտածում, տիկին Մագդա ջան, հաջողություն ձեզ, փագում եմ համակարգիչը, որ ձեզ այլևս չտեսնեմ, այսպես, սիրելի ժողովուրդ, ես չէի կարող չխոսել այս ամեն ինչի մասին, որովհետև գիտեք, այս երևույթը տիկին Մագդայի պահվածքը, որը միանգամից մի ելույթում վիրավորում է մոտ մի 10 անձնավորության, ճանաչված անձնավորության եւ Ալմաս ջան, չասենք էլի, չվիրավորենք ոչ մեկին, ես խնդրում եմ, ոչ մեկին չվիրավորենք, այս ընտրությունները կանցնին ամսի 7-ից հետո ամսի 8 է գալու, մենք իրար երես ենք տեսնելու, չհավասարվենք նրանց, ովքեր բաժանում են մեր երկիրը, ովքեր մեր ժողովրդին բաժանում են տարբեր մասերի, էլի, ես խնդրում եմ նմանատիպ վիրավորական բառեր մի գրեք ոչ մեկի հասցեին, ժողովուրդ ջան, քանի որ պատճառ եղավ մտա ուղիղ եթեր, ես խնդրում եմ մի բան, բոլոր նրանք, ովքեր որ ինձ ճանաչում են, ովքեր որ ինձ հարգում են, թող անպայման գնան ընտրության բոլորը, շատ մարդ պետք է գնա ընտրության, որ ճիշտ ընտրություն կատարվի, շնորհակալ եմ, Նանա ջան Սիմոնյան, շնորհակալ եմ այդ խոսքերիդ համար,
ամենայն դեպս մենք չենք նահանջի երբեք եւ կաշխատենք, որ անպայման ամեն ինչ նորմալ լինի մեր երկրում։ Ինչ էի ասում, որ խնդրում եմ բոլորդ համբերատար եղեք ամեն ինչի մեջ, մի տարվեք ոչ սադրանքների, ոչ էլ մեծ խոստումների։ Դուք ամենայն դեպս մտածեք այնպես այս ընտրություններում, որպեսզի վաղը չլինի այնպեսի բան, որ մեր մոտ միանգամից ամեն ինչը պրծնի։ Եվ չգիտեմ էլի ինչ ձևի ասեմ այս ամեն ինչը, բայց ամենայն դեպս ես մի բան գիտեմ, որ մենք պետքա պայքարենք, որպեսզի մեր մոտ կրթությունը բարձր մակարդակի վրա լինի, որպեսզի գյուղատնտեսություն ունենանք, արդյունաբերություն ունենանք, որպեսզի կարողանանք պաշտպանենք, մեր նախնիների արածը, թողածը, ամեն ինչը, Արցախը կարողանանք հետ վերադարձնենք, գոյնե նախնական արցախցիների անվտանգ վերադարձի մասին մտածենք, չգիտեմ, հիմա Արցախի անունով տալիս ասում են դու պատերազմ ես ուզում, չէ, հնարավոր է ամեն ձևի, առանց պատերազմի այդ ամեն ինչը անել եւ շնորհավորում եմ բոլորիս հանրապետության տոնի արդի մի քիչ ուշացումով իհարկե եւ ցանկանամ, որպեսզի մեր տոները շատանան, որպեսզի մենք մայիսի 9 ունենանք Շուշի ազատագրման օր ունենանք նորից, գուցե մայիս չլինի, դա արդեն հունիս, հուլիս, օգոստոս կամ դեկտեմբեր կլինի, չգիտեմ, բայց ամենայն դեպս եւ այդ ամեն ինչը թող լինի այնպես, որ կարողանանք առանց զոհերի, առանց պատերազմի, իսկ եթե Աստված չանի պատերազմել լինի ժամանակակից տեխնոլոգիաներով, այ ինչպես մեր որոշ տեխնազուներ խոստանում են, այնպես անենք ժամանակակից տեխնոլոգիաներով մենք լրացնենք մեր ռազմական արսենալը, որ զինվորի փոխարեն այո, միայն ռոբոտները կռվեն եւ հաղթանակներ նվիրեն մեր ժողովրդին։ Արժանապատիվ ապրել ունենանք ամսի 7-ից հետո։ Ժողովուրդ ջան, բարի գիշեր ձեզ, շնորհակալ եմ, ես իմ ուղիղ եթերը էլի եմ ասում, չէր դրված նրա համար, որ ինչ-որ ուղիղ ուրիշ բաներ ասեմ, ամենայն դեպս դուք բոլորդ էլ իմ պահը գիտեք, իմ տեսակը չի կարա ուրանա մեր ընկերների արունը, իմ տեսակը չի կարա ուրանա Արցախը, չի կարա ուրանա մեր պատմությունը, ես չեմ կարա այդ ամեն ինչն անեմ։ Համբերություն եմ ցանկանում բոլորիդ, բարի գիշեր ձեզ, այսքանը։